Բարևձեզ։ Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյան հայտարարությամբ մարտի 13-ին գլոր սեղանի շուրջ հրավիրեց երկրի վարչապետին, հայրենիքի փրկության շարժման ներկայացուցիչներուն ու ազգային ժողովի խմբակցություններու ղեկավարներուն քննարկելու ստեղծված իրավիճակեն դուրս գալու լուծումներ։ Հայտարարության մեջ մասնավորապես նշված է. երկրի մեջ կշարունակվի քաղաքական ճգնաժամը, իրավիճակը կմնա լարված, ինչը կարող է անկանխատեսելի եւ անթարնալի հետևանքներ ունենալ մեր պետության եւ պետականության համար։ Թե իշխանությունը, թե խորհրդարանական եւ արտախորհրդարանական քաղաքական ուժերը բազմիցս արտահայտած են իրենց դիրքորոշումները։ Սակայն կբացակայի փոխըմբռնումը եւ միմյանց ընթരാճ գնալու ցանկությունը։ Ավելին հաջախագի դարձած է անհանդուրժողականության գոչերը։ Հայրենիքի փրկության շարժման խորհուրդը արձագանքելով Հայաստանի Հանրապետության նախագահի նախաձեռնությանը եւ անգամը եւս վերահաստատելով ճգնաժամի հաղթահարման իր ճանապարհային քարտեզը, որն է վարչապետի հրաժարական ժամանակավոր կառավարության ձևավորում եւ արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Հայտնեց, թե միայն այս նշված ձևաչափով եւ օրակարգով կարելի պիտի լա խորհրդակցության պատրաստակամություն ցուցաբերել հրավերին հանդեպ։ Այսօրվա մեր հյուրերն են ձեր բոլորին արդեն ծանոթ Լիբանանեն քաղաքական վերլուծաբան եւ լրագրող Yeghia Tashjianն ու Buenos Aires Argentinեն քաղաքական վերլուծաբան PhD in International Studies եւ Հույտա հարավային Ամերիկայի գենգենի անդամ դոկտոր Khatchik Derghougassiանը։ Բարև Yeghia եւ բարև Khatchik, ինչպե՞ս եք։ Լավ, բարև։ Շատ ուրախ ենք, որ անգամը եւս ցեզի հետ ենք։ Ուրեմն սկսելու համար ինչպես որ բացման խոսքից մեջ լսեցիք, վիճակը այդքան անթրական չէր իր Հայաստանի մեջ։ Մինչ այդ վերջերս հայտարարի կենտրոնական խորհուրդը հայտարարեց, որ Ադրբեջանն ու Թուրքիան կնախապատրաստվին հարձակում Սյունիքի վրա։ Ուրեմն մեկ կողմեն Հայաստանի այս ներքին հարցերը, մյուս կողմեն Թուրքիան եւ Ադրբեջանի նոր ախորժակները, ինչ է ձեր կարծիքը այս մասին, Yeghia։ Այո, քանիկ մեջ է այդ մեկը եւ ինչպես ժամանակին 90-ականներուն եւ որ ասենք այն ժամանակ մեր ղեկավարները ասին որ մենք Արցախը գործեցնենք, Սյունիքն է գործեցնենք։ Եվ ասած մեկը նաեւ 100 տարի առաջ կարեկին նշտե ասած է, որովհետեւ աշխարհակրական դիրքովիտենայինքն է առանց Արցախին Սյունիքը անպաշտպան կմնա, կոնե ասենք լերները եւ այլն։ Այսօր այդ վտանգը կա։ Եվ նաև հավելյալ պատճառ կա, որ նոյեմբեր 9-ին ասենք համացանության մեջ կա ռոդերու, այսին ճանապարհներու բացումը, ինչ որ ադրբեջանցիները գսեն այսօր Միջանցք։ Նոյեմբեր 9-ի համացանության մեջ Միջանցք բառը գոյություն չունի, մասնավորապես ասենք Հայաստանի մեջ։ Միան Լաչինի հարցով Միջանցք գսվի, բայց եւ որ խոսվի Ադրբեջան, Նախիջևան եւ որ Սյունիքեն պիտի անցնի ասենք այս ճանապարհը Միջանցք չէ, բայց ճանապարհ մնա որ ռուսերը պիտի հսկեն։ Վերջին երկու շաբաթը գնամ ասել, որ բավական ադրբեջանական լրատվամիջոցները կոնե 3 պատգամավոր եւ նախկին Իլյամ Ալիևը կորզադեցին Միջանցք բառը։ Նաեւ հետաքրքրական է, երբ ասենք ուրեմն եւ որ research կամ հետազոտություն կնեմ, որ դեսա որ 2017-ին առաջ անգամ օգտագործված է Զանգեզուրի Միջանցք բառը Stratfor-ին գոմե, որ CIA-ի ասենք հետազոտական կենտրոն մնե, որ հետաքրքրական է 2017-ին մենք խոսենք որ այսօր այս վտանգը կա։ Մասնավորապես ավելի մտահոգված եմ, որ վերջերս որոշ շապով տրեք կնենք, որ ասենք ինչ որ Ռուսիայեն ռազմական կարգո օտանավներ գուկային, որ մասնավորապես Էրեբունի ռազմական օտագայանը հսկայական տիվով զենքեր գուկային, որ Հայաստան։ Լավ, ինչու։ Այս Ռուսիան ինչ պետք ունի այսպեսի բան։ Ուրեմն պատասխանատվությունը կա։ Հարցն է, որ Հայաստանի մեջ կոնե հայկական կամ հայաստանյան լրատվական միջոցները դակավին շատ հերոյ են վերլուծություն կատարելու, որ ինչու այսպիսի բաներ գլակ, որ ընդհանրապես միան կկարգոծեն ռուսական զենքերը, Սկանդերը լավ չէ եւ այլն այդ մերը։ Նաեւ ուրիշ պատճառը կա մեզի մտահոգվելու, որ Ուկրաինայի մեջ այսօր դեպքերը կա, այսինքն հիմա գնայեք որ 3 օրվա մեջ 7 հատ տրեն, ռազմական տրեն Ուկրաինային, այս Ուկրաինայի Կիևեն, բիլեսեն միջև Դոնբասի կենտրոնը գետանգո, Դոնբասը որ ասենք սահմանակիցն է Ուկրաինայով եւ այդ ուկրաինական շրջանը, որ այսօր ռուսերուն դիրաբեդության տակ է։ 7 տրեն 3 օրվա մեջ ռազմական ասենք տանկեր եւ այլն ղրգելը, ըստ որ բادرազմի հոդեր կա։ Վերջերս նաեւ Ուկրաինան Թուրքիային կնեց բայրակտար ասենք
բայրակտար դրոնները եւ այլ զենքեր մտակուճուս անևոր թերևս օտանին կամ ամերիկային ասենք օրտնությունով բادرազմը ցակի Ուկրաինա եւ Ռուսիա միջև ասիկա նաեւ ավելի advancement կլա ասենք կամ որոշ չափով գանաչ լույս կլա Ադրբեջանին որ որոշ ոչ թե հարցակում բայց ասենք որոշ ռազմական գործողություններ կատարել Սյունիքի վրա գիտնալով որ հավանաբար ռուսերը պիտի կենտրոնանան Ուկրաինան եւ որոշ չափով մոռացության ենթարկեն Սյունիքը վերջին կետը նաեւ աստեղը որ իմ մտակությունս է որ եթե Ուկրաինա եւ Ռուսիա ասենք բادرազմը քիչ մի երկար լա եւ ոչ թե շատ արագ ցեվով լուծվի չեմ գազը ինաբաս Ռուսիա չլար որը կետնի վրա հավասարակություն կա բայց եթե ասենք այդպիսի դեպքը բադայի եւ Ռուսիան ստիպված լա զիջի Ուկրաինան իրեն շատ ավելի կարևոր է քան թե Հայաստան ասի իրականություն է որ Ուկրաինան սահման է Ռուսիա եւ Ուկրաինա այդ շրջանում մեջ ռուսեր կփրկին եւ ոչ թե Հայաստանը սո ասմադակությունները կան որ Սյունիքի մեջ գործողությունները կդավին շատ մոտիկ ժամանակաշրջանին Այո, Սյունիք եւ վերջերս Զանգեզուրի մասին ալ ինչպես որս իր շատ կխոսվի գոր որ Ալիևը գսեգոր որ ադրբեջանական պատմական հող է Զանգեզուրը Այո Գեր Khatchik կալով Հայաստանի ներքին հարցերուն Ուրեմն ինչ է ձեր կարծիքը այս ինտիմության ամենօրյա ասենք հավաքներուն, ցույցերուն եւ վերջերս նաև ասփանագի հարցը հրամանադար պիտի փոխվի եւ այլն նախագահը պիտի ստորագրե, պիտի չստորագրե հիմա նոր ուրեմն տեխնազումը գա այսինքն այդպես կերևի որ վարչապետը գշարունակե որ երգիրը կառավարել business as usual ինչպես որ գսեն անգլերենով անտին ինտիմությունը իր ակնկալիքները ունի բայց ո՞ր մեկտեղ չենք հասնիր որ մինչև օրս ինչ է ձեր կարծիքը այս մասին Այսինքն ինչ որ այսօրվա ծրությամբ կոնե հորիզոնին գերեվի կառավարման ճգնաժամն է քաղաքական ո՞ր մեկ գործընթաց այսօր ուրեմն ռիսկ առնելը սեր թե ինչ պիտի վարայի չենք գիտեր որովհետև հիմնական է որ երկու կողմներն հաստատ մնացած են իրենց դիրքերում վրա Ոս դժբախտաբար նախագահ Արմեն Սարգսյանին թերը լավ չի հասկացվել գփորձե հավասարակշռությունը բայել բայց այդ հավասարակշռությունը հստակ պատկաններ չուղեր մասնավորապես ինտիմության որը հստակ են ինտիմության բանջները առաջին կայլը վարչապետին հրաժարականը կամ ոչ ուզելը վարչապետի հիմա նախագահային գեցվածքը սկսավ անով որ կառավարությունը պետք է հրաժարի վերջը յետարց կատարեց վերջը ուրիշ կայլ մարավ եւ այս ուրեմն անորոշությունը որ գարդայդե նախագահը չոքն ավելի ճիշտ կօգնի իշխանությունը որ բարդությունը վերածեց business as usual-ի իշխանությունը որուն ամենա հայտնի տեմքերը մեկը թիդել դվա որ իրենց թիմը նույնիսկ այս ճգնաժամի մեջ դակավին կշարունակի մնալ անտին հայրենիք կգործվի այսօր գրնա քաղաքական եւ անգարավարման աս ճգնաժամը որ գահավերժանա գրնա դեվել հավերժանալ ասելով հասկանամ վերջը չենք տեսներ այսօր գրնա վերածել նոր նորմալի business as usual եւ շարունակի անելիքը հիմա ըստ երևույթին իրենց համար կոյտենական դակնապ չէ բոլոր այն ինչ որ կբադայի Հայաստանի հարավը Սյունիք եւ Զանգեզուր արդյոք որոշած են նաեւ գանձրակիրներ ondեղ որ հստակ չէ ուրեմն եթե breakthrough-ը պետք է լա եթե բան պիտի ոստեղը առաջ անցնի հետեւյալն է գամ նախագահը հստակ պատկամը պիտի փոխանցի ինտիմության որ եկեք եւ լսեցեք վարչապետին հրաժարական եւ վերջը ընդրություններով անցնենք գամ ասպիդի լա գենտատրեմ գամ մյուս այն պիտի լա որ կառավարությունը պիտի կա եւ բացահայտի այն ինչ որ ստորագրած է եւ չենք գիտեր այսօր Հայաստանի ավակային համար այդ մեկը չդարվոր եւ երբ չկան այս պատկանները անորոշությունը կշարունակվի քաղաքական ճգնաժամը գերգարացվի գահավերժանա եթե ուզեք եւ կվերածվի նոր նորմալի ահավոր վիճակ մնե որտեւ բարդությունը ահավոր էր բայց եկող ամիսները ընկերային տնտեսական անջգնաժամով որ կնախադեсվի ավելի քեշ պիտի եղնա
Ավելի քիչ դելան եւի լինելության իմաստով։ Եվ երկու կողմեն ալ, այսինքն ոչ մեկ զիջումի նշույլ գտեսնենք կոր, երկու կողմերուն, այսինքն երկխոսության չի նստիր գոր փրկության շարժումը, մինչև այնադեն, որ վարչապետը չհրաժարի, այսինքն գսեն գոր մենք ինչու պիտի կանք, ինչ երկխոսություն պիտի ինենք, եթե մեր ուզածը պիտի չլա։ Իսկ անտին նախագահ ծեր ըսածին բես գփորձե գոր հավասարակշռություն բահել երկուքի միջև, բայց դեղը պիտի կա, որ այլևս պետք է ինքնան, ինչպես որ ասի կողմնորոշ է։ Դժվար է նախագահին, այսինքն թիր կնալ դժվար է, որտեղ մեկ կողմեն գնայի գոր ժողովրդի մեծամասնությունը դագավին գարչած է վարչապետին եւ մյուս կողմեն թիվերը երբ որ գտած է, այսինքն իրեն համար ալ, չէ՞, դժվար է որոշել։ Նայեցեք քաղաքականության մեջ քաղաքականությունը ինքնին այնպես չէ որ ամեն ինչ կվերջանա։ Այսինքն միշտ ելք մգա, չէ՞, միշտ ելք մգա։ Խնդիրն է որ ճիշտ է, ընդդիմության մոտ չի դեսնվիր թե ուրդեղ թուրը քիչ մոփած գցի։ Ադիգա չի դեսնվիր։ Գսվի վարչապետին հրաժարականը եւ վերջ։ Վարչապետին հրաժարականը, բայց վարչապետին հրաժարականը եւ այս ալնրանքները չենք տեսել կոնե բացահայտ կերպով, կոնե հրաբարակային կերպով եղած ճարերում մեջ։ Ատկեց անտին եթե առանցին խոսակցություններ կան չեմ գեր։ Իսկ կառավարության կողմ է, այսինքն կառավարությունը սկզբունքով իր սահմանումով իշխանություն անոնք են, որոնք կովի բի։ Բի 4 տեկրեն սև ջերմագի եւ փախումի դանող մանավանդ երբ պատերազմ են վերջի մանավանդ երբ գացության վերահսկողության հարց կա, մանավանդ երբ լինելության հարց կա։ Այդ մեկը կարծեմ հոգերն ինչ է։ Եվ գրնա ասիգա ամիսներ դեվել, գրնա շատ ծանր հետևանքներ ունենալ, բայց վստահ եմ, որ նույն սինիզմով պիտի ելեն հայտարարելու, որ այո, դակնաբոդեվեց 4 ամիս, 6 ամիս, 1 տարի, բայց մենք հաղթական դուրս եկանք։ Այս է իրենց դրամապանությունը։ Եվ ասիկա քանթիչ դրամապանությունն է։ Քանթիչ դրամա։ Եվ ադոր վրա դիտավեցնեն ժողովրդի օրինականությունը, ժողովրդավարությունը, այդ բոլոր նոնսենսները, որ լսեցինք մինչև հիմա եւ շարունակենք լսել արդարացնելու համար անարդարան է։ Այս բարդությունը եւ նվաստացուցիչ հանձնվողականություն։ Yeghia, եթե խոսենք Իրանի Իսլամական Հանրապետության մասին, ընդհանրապես ավանդաբար Արցախի հարցի ուղղությամբ միշտ հավասարակշռված դիրքորոշում ունեցած էր անցյալին, բայց այս վերջին պատերազմի ընթացքին եւ անգեի ետք իրանցի բարձրաստիճան պաշտոնատարներուն հայտարարությունները ցույց տվին, որ Թեհրանը այդ ավանդական դիրքորոշում են շեղած է։ Այսին բարձ քանի օրինակներ գուզեմ դալ Մոհսեն Ռեզայի թվիթներեն որ վերջերս սրած է օրինակ Լեռնային Ղարաբաղի շրջանը էր եւ պիտի մնա Ադրբեջանին Գամ մեր գլխավոր նպատակն է ստեղծել Ադրբեջանին պատկանող Լեռնային Ղարաբաղի հadouk ինքնավար շրջանը Հայաստան պետք է նաեւ մնացյալ հողերը հանձնե եւ գամ ուրիշ թվիթը որ ըրած է Լեռնային Ղարաբաղի շրջանի մեջ ադրբեջանական բանակեն բացի այլ օդար ովևէ ուժ պետք չէ լա Ինչ է այս shift Իրանին ասենք պատերազմի հետ Իրանը շատ լավ գիտեր, որ պատերազմին արդյունքը իննված Հայաստանին պիտի չլար, որովհետև նաև ուժերու հավասարակշռություն մգար։ Եվ ես հոդվածից մեջ երկու իրանցիներու հետ հարցազրույց եւ ճիշտ այս տեսակետը իրենք հայտնեցին, որ Իրանը չէր գնար ըլլալ գողմի հետ, որ այդ կողմ պիտի բարդվեր, ինչ շահ ուներ ատկե։ Այսինքն այսօր վերջերս երկաթուղումը բացվեցավ Պակիստան, Իրան, Թուրքիան։ Իրանը հսկայական շահ ունի։ Իրանի բարակային նաև այսօր Իրանը շատ լավ գիտե, որ թուրքական ազդեցությունը հզորացավ հարավային Կովկասի մեջ։ Հետևաբար չի գնալ Իրանը փախում ունենալ Թուրքիո դեմ, մինչև այնադեմ որ դակամին սուրիական հարցը չէ լուծված եւ առավել վերջերս դեսանք որ Իրաքի մեջ որոշ փախումը դեղի ունեցավ թուրքերուն եւ նաև իրանական ասենք միլիշիաներով կամ իրանական որոշ ճոգատներով որ հաշտշաբի գոչվին Իրաքի մեջ չի շագեր ասմեգը բոլոր Իրանը որ քանի ճոգատներով ասենք քանի գետրոններով վրա բայկայել Թուրքիո դեմ նայեմ հոս ճիմոնակ ամերիկյան բաժամիջոցները հետեւաբար Իրանը բերկություն ունի Թուրքիան որովհետեւ արդատրե ասենք իր ջեմքեր գազը եւ այլն Թուրքիայի միջոցով երտան Ռուսիա կամ Արևմուտք Իրանը պետքություն ունի Թուրքիո, ասե իրականությունը։ Սակայն նաև մտահոգություն կա, այսինքն Իրանը գնահնդրեր 1994-ի ստատուս կոն,
որը 1994-ը մինչև 2020 Իրանը երբեք չսա, որ պետք է Հայաստանը կաշվի, իր ուժերը կաշվի, ասենք Լեռնային Ղարաբաղն եւ այլն։ Միշտ կխոսվեր Լեռնային Ղարաբաղի 1988-ի սահմաններուն շրջաններն դուրս, այսինքն խոսվեր Կերվաջարի մասին, Ֆիզուլի այդ շրջանները, ասելով ասոնք պետք է վերադարձվին Ադրբեջանին եւ բանակցություններ շարունակվին Լեռնային Ղարաբաղի շուրջ։ Չէր ասել երբեք որ պետք է Լեռնային Ղարաբաղը 1988-ի սահմանները վերադարձվեր, ասենք Ադրբեջանին։ Հիմա Իրանին համար ասիկա նաեւ գնամսել քաղաքական բարդություն է, որը նաեւ մտահոգություն կա, որ իսրայելյան, ասենք Քանի սպասարկությունը Մոսադը գետրոններ գարուցե աշխարհներում է, սակայն Իրանին ինչպես որ օպշնները լիմիտեդ է։ Չի գնար դեմ դնել, միջև այնադեմ որ նաև Հայաստանը իր պատրաստականություն չունի։ Այսինքն օրինակ ես չեմ կեր շատ բادرազմ են ուրախ լայ դեսնելով որ օրինակ Հայաստանի Արագին կորուսնախարարը մեկ հատ Իրան այցելեր, այդ մեկը չեղավ։ Մինչև օրոստակավին պատասխանատվության հանդիպումներ չեղավ։ Միան որոշ տնտեսական համացանություն եղավ, այդպես բանը դեսա, սակայն ադգա ավելի բանը չեղավ։ Եվ Սյունիքի արսով այսօր Իրան շատ ավելի շահագրգռված է, որ եթե իսկապես ասված չունե բادرասը լա կամ մեղրի մենք այդ չճանը գործընծնենք, Իրանը գործընծած գլա Հայաստանի հետ ճանապարհը եւ բոլոր շրջապատված գլա թուրքերով կամ ազերիներով։ Հետո Իրանը շահագրգռված Հայաստան ինքը պետք է առաջին կայլը առնի, ոչ Իրանը։ Այո։ Եվ որոշ ֆակտորներ կան, ինչպես որ սիր Իսրայելը, այսինքն իբր թշնամի, եւ բնակչության թիվը, այսինքն ակին ազերիներ գաբրին Իրանի մեջ, այդ բոլորը հավանաբար հաշի վրաց է նաեւ Իրանը։ Մենք քալով 25 միլիոն ազերի։ Այո, մեծ թիվ է։ Khatchik մենք քալով վերադառնալով Հայաստան Ուրեմն վերջերս եթե դեսնենք այս փանագի հարցը որ բադահեցավ փետրվար 25-ին էր որ փանագը հայտարարեց որ Հայաստանի անվտանգության սպառնալիքը Նիկոլ Փաշինյանն է ուրեմն այդ հայտարարութենեն ի վեր գիտենք թե ինչ բադահեցավ վարչապետը իջավ փողոց ժողովրդին հետ միասին եւ բանջեց ուրեմն Օնիկ Կասպարյանին հրաժարականը ինչ որ Օնիկ Կասպարյանը ուրեմն չընդունեց որովհետև սահմանադրության 5 տարվա համար կնշանակվի այսպիսի պաշտոնի դեր ասենք հրամանատարը եւ ատկե յետ ուրեմն Օնիկ Կասպարյանը անցավ ինչպես նախկինները սև ցանգին վրա եւ հիմա ուրեմն Արդակ Թավթյանին ընդհանուր հրամանատար նշանակումը գա բայց հարցումս հետեւյալն է սահմանադրությունը այսինքն դեղը եկած է որ վարչապետը եւ ներկա իշխանությունը իրենց ուզածին բես գոկտակորձեն երբեմն թադարան գղրգեն երբեմն թադարան չեն գղրգեր այս անորոշ վիճակով այսին ուր պիտի հասնի երկրին սահմանադրական ասենք կառույցը այս բարակային մտածել թե ով է սահմանադրությունը ինչպես կկործադրվի բոլորը ցեվական է այնքան ադեն որ չեն անդրադառնալ որ այսօրվա Հայաստանն այսօրվա ճգնաժամը չի գտնար լուծվի բացի եթե ընդհանուր ասկային համասանությունը լա մեկ սեղանի շուրջ հավաքվին բոլորը հիմա գիտեմ ասիկա լոզունգ մնե որ անկախության առաջին օրերին դելեսան եւ քիչ բան է անհամ դարձած է այդպես եւ իմաստե զրկված է բայց խորքի մեջ ինչ կտեսնենք ով որ հաղթական ճագերված դուրս կա այս ճգնաժամեն մինագը չի գնար թեմ հանդիման կալ վնասուց վերահսկողության կորցընթացին մինագը չի գնար ցույց տալ ելքը ոչ միայն պետք է բոլոր ուժերը համախմբել այլև նայ սփյուռքին որ ոչ պատերազմին ոչ հիմա եւ ոչ ալ մոտ աբակային կոնե այս իշխանության հետ չենք տեսներ թե ինչպես պիտի Բացի նորեն գսեմ ցեվական օթին մեջ դեսական նախաձեռնություններ եկեք աշխատեցեք Հայաստանի կառավարության մեջ ցեզի ասկուդանք անգուդանք բայց ասիգա ծրագիր չէ ասկա paper մնե որ գրես եւ վերջը իրականություն դարձնելու համար պետք ունիս նաեւ անհրաժեշտ բոլոր դվյալներուն եւ կարողության որ չունիս այսօր նախքան սահմանադրության մասին խոսիլը Եվ հոսեր որ նախագահ Արմեն Սարգսյանեն գսպասվեր թերը որ բոլորին հավաք է մեկ սեղանի շուրջ եւ
այլընտրանքներու թուրեր բաց ցկե։ Ես իմ դպավորությունս անեմ, որ ինտիմությունը գտեսնե, որ այլընտրանքի թուր բաց չգա։ Այսինքն իրեն գտանին ոնդեղը ստիպելու համար, որ ընդունի Նիկոլ Փաշինյանին իշխանությունը կամ իր որոշումը։ Շարունակելով խոսին Հայաստանի, ասենք թե հաջորդ ընտրություններում մասին, մեր ուզածը ճիշտ ինչ է, ավելի հավասարակշռված ազգային ժողովն է, այսինքն մեկ գուսակցությունը չլա մեծամասնություն, այսին առաջին անգամը չէ, որ աշխարհի կառավարություններում մեջ մեկ գուսակցությունը ունի majority-ն, այս բարակային ինչն էր սխալը Հայաստանի բարակային, որ չհաջողվեց։ Ես վերաբերություն եմ համադրության վրա որոշ չափով, որ այդպիսի համադրությունն եմ, որ եթե հիմա ընտրություններ լա Նիկոլ Փաշինյանին ասենք ղեկավարությամբ կամ ոչ, եթե ասենք օրինակ կուտամ իմ քայլականը 30/100 բերին, այդպես բամը, եւ ասենք այլ գուսակցություններ 10, 20, 100 եւ այլն, այդպիսի է, որ այսինքն առաջին գուսակցությունը, որ մեծամասնությունը բերավ, այդ փոքր գուսակցությունը percentage-ը գերտա, մեծ գուսակցությունը 50%-ն ավելի գնա։ Այս է դժբախտաբար համացու, ադորմատ կի համացությունը նաև բարեփոխում լա։ Չէ՞ թե երբեք stability չլար երկրի մեջ։ Իսկ եթե բարեփոխումը լա այդպիսի գլա, որ փոքր գուսակցություններ, այսինքն ամեն մեկը որոշ percentage բերե եւ coalition կառավարությունը մի լա, որ նաև ասիկա նաև որոշ stability չեն բերա։ Ադորմատ քիչ մշապ պեսիմիստ եմ։ Ասի իրականությունը, որովհետև եթե ասենք որոշ դաշինքներ կամ գուսակցություններ իրար կառավարություն բերի գազմեն, որովհետև կոնե նվազագույն 50/100-ն վերը լա, ասենք մեծամասնությունը լան, ասին ամեն մեկ տնտեսական կամ քաղաքական ծրագրերի շուրջ մեկը մյուսին վետո բիդեն եւ ինչ որ Լիբանան մենք կդեսնենք որ եւ Իսրայելի մեջ օրինակ մնա որ միշտ կառավարությունը գհրաժարին որ coalition կառավարություններուն հարցը ասե Ստիպված է դերևս որոշ տաշիկը կամ գուսակցությունը նվազագույնը 55 կամ 60 ավելի բերել, որովհետեւ գնա կառավարություն բերել, կառավարություն կազմել եւ ընդդիմությունը լավ որ 30-40 գնացնեն որ check and balance կլա։ Այդպեսի սանք շատ հետաքրքրական գլա, բայց ես ասիկա չեմ տեսներ իրականության մեջ, նախ որովհետեւ ինչեւ ծրագիր չի գա։ Այսինքն հարցը անեմ որ Հայաստանի մեջ քաղաքական մշակույթ չի գա։ Այսինքն երբեմն եղած է որ քիչ մասի շատ մարդիկ ինձ գսեմ որ շատ կքննադատեմ որ սակայն նույն անձերը որոնք ժամանակին Լևոն Դերբեսյանին ցայն դված են գուկան Կոչարյանին գուտան հետո Սերժին Սարգսյանին հետո Նիկոլին Հայաստանի մեջ փրկիչ կփրկենք անձերը փրկիչ պետք է չլան քաղաքական ծրագիրները պետք է լան Եվրոպայի մեջ այդպես է ընկերվալ գուսակցությունը ազատականները բաբանողանները այսպեսի բայկար պետք է դարվի կանանցերու ցախերու միջև եւ ոչ թե անձերու միջև որով անձերը չեն գնան փրկիչը լալ նույն անձը գլեսնես որ ցախ կլա հաջորդ օրը աճ կլա ասե Հայաստանի մեջ մենք դժբախտաբար չի կրցանք post-soviet ասենք level-ի երթա դակավին հոնենք չլագոր ադորմալ քիչ շատ չեմ գազով ընդրություններն եթե ասենք ոչ stability բլա ասածը քիչ բավական պիտի երկարի Միջև այն անեմ, որ չեմ կեր։ Նույնիսկ դերևս ընդրությունները գնա գազմվել ազգային միացյալ կառավարության կողմը եւ ոչ թե մեկ, ասենք Նիկոլ Փաշինյանին եթե ղեկավարության պիտի ընդրությունները մտահոգություն կա, որ խաթախություն ունի եւ այլն։ Իսկ եթե ընդդիմությունը պիտի կառավարության ղեկը չի գնալը, որ համատրական ծևով դու չես գնա կառավարություն գազան եւ որ մեծամասնություն չես, կամ հեղափոխություն կամ հեղաշրջություն պետք է լա։ Ամենը լավ դերևս առաջարկը լավ, ազգային միացյալ կառավարությունը լա Իմ քայլական անց մտողալա եւ ոչ Նիկոլ Փաշինյանը ասենք վաճառիդը թող գազմվի ընդրությունները եւ ով մեծամասնությունը բերե կամ փորձե որոշ մեծամասնություն բերե կառավարություն գազմի կամ coalition կառավարությունը գազմի միջև այնտեղ որ ծրագիրներու վրա պետք է լա եւ ոչ թե անձերու վրա Այո Համար գրնամ post բզիկ ներկայացումն գարցեմ որ Yeghiyային ասածը ճիշտ է բայց ոստեղը հարցը coalition կառավարությունը եկամ չէ Այդ չէ բուն հարցը coalition-ի հասկացողությունն է, համացանակրի հասկացողությունն է։ Նայեցեք, այս հարցը տրվեցավ 2003-ին, եւ որ Ռոբերտ Քոչարյանն էր նախագահ ընտրություններն հետո։ Ինքը միշտ ասաց է, որ ինքը իր գուսակցությունը ժողովուրդն է, հիմա քնա հասկացիր ինչը սեր է, դիգա ուրիշ խնդիր։ Բայց գազմեց կոալիցիոն կառավարությունն Հիմա 20 տարի ադիգա խաղցան կոալիցիոն կառավարություն եւ կոալիցիոն ժողովրդավարություն եղավ ինչ որ հիմնականի մեջ վերնախավին վերընտրություններ ինքնինքը կվերանորոգեր այդ ծևով
Եվ նախագահական համագարքի մեջ կոալիցիոն կառավարությունը բարձավես նախագահային ցերկը գցկեր ամենակարևոր որոշումները։ Համը չի գար, այսինքն check and balance-ի այդ հարցը երբեք չէր թրված։ Հիմա վարչապետական խորհրդարանական համակարգը դերևս ունենար այդ հարաբերությունը, որ որոշ ցապով հավասարակշռությունը ստեղծվեր, բայց այդ հավասարակշռությունը չստեղծվեցավ։ Նույնիսկ եթե ապրիլ 2018-ի զորաշարժը չլավ, նորեն խորհրդարանը պիտի ունենային, որ մեծամասնությունը բացարձակ պիտի լա հարաբերականները եւ իրենց վարչապետը պիտի նույնը ինչ որ հիմա գլա։ Նոստերը ճիշտ է խորքային սխալն է, բայց այդ խորքային սրա այսօր չի գտնար, այսինքն աս վիճակի մեջ չի գտնար սրբակրվել, բացի եթե համացանական կառավարության դանք իր իրական հասկացողությունը այսօր բոլորի մասնակցությամբ ասկային համացանության կառավարությունն է։ Այո։ Ուրանցը չլա ղեկավարը բոլորը կողքովի կան։ Ինչ որ 2018 ապրիլին հետո առաջին ամիսներուն հետաքրքրական կերպով առաջ կերտարվել։ Խոսակցություններ դեղի ունենային որ հիմա անգերձորեն ադենը չէ, բայց օրը պետք է վերլուծել, թե ինչու սեպտեմբեր, հոկտեմբերին սկսյալ հանգարց այդ ամբողջ փորձընթացը սխալ գնաց։ Եվ հանգարց ինչու Նիկոլ Փաշինյանը որոշեց ամեն ինչ իր ցերկերում մեջ կետրոնացնել։ Եվ երթալին այդ եղավ։ Իշխանությունը կետրոնացավ մեկ անձի ցերկը։ Այս է հիմնական սխալը Հայաստան։ Շատ լավ, շատ շնորհակալ ենք Khatchik եւ Yeghia այս հարցազրույցին համար, ցեզի գմախտենք նորանոր հաջողություններ։ Մերսի շատ։ Շնորհակալություն։ Ֆիլմերը, որոնց մեջ ես երաշուն եմ արել, լավ կանացի կերպարներ են ունեցել։ Սրանք որոշիչ դեր են խաղացել։
Ghessen is a former British Royal Marines commando turned documentary filmmaker. He served in Iraq and Afghanistan during his military service, and since leaving the military, he directed and produced a feature documentary on international volunteers who traveled to Iraq and Syria to fight the Islamic State, and a feature film on the war in Ukraine. For the last 4 months, however, Emile has been working on his latest film called 45 Days, The Fight for a Nation, which focuses on the recent war in Nagorno-Karabakh between Armenia and Azerbaijan. The film focuses on the humanization of the war told through an Armenian perspective. The film will be released later this year. Արցախի հանրապետությունը ենթարկվել է ադրբեջանական զինված ուժերի ագրեսիային. Fighting between Armenia and Azerbaijan has continued. Nagorno-Karabakh sits within the national boundaries of Azerbaijan but is populated by Armenians and run practically as its own country. Fighting between Azerbaijan and Armenia over the disputed territory of Nagorno-Karabakh. 18-19 years sons fighting against Turkish special troops, against ISIS from Syria. Any Western leader, they could have ended this war in 2 days, but they weren't willing to do that. Whether we live or die doesn't matter. Not all lives are equal, and our lives don't matter. And we've learned that. How do you feel that no one came to help Armenia? Anger with all country, not help Armenia. So we can hear the drones just detonate. This nation, didn't spill so much blood just to give it up in an eyelash. Still a massive amount of confusion on what is actually going on here. It's confusing to know if we've won or lost. Putin announced that just short of 2,000 Russian peacekeeping troops will be heading in to replace Armenian soldiers. People actually thought we were going to win this war, and we were not going to win this war the way it went. Not easy to burn your home. Drones, cannons, you name it. They were just constantly coming. Hello, Emile. How are you today? I'm good, thanks. How are you? Very good. Thank you for joining us. Emile, my first question, which is on the mind of everyone, is what triggered the switch from Commando in the British Royal Marines into a filmmaker? Yeah, that's a lot of people do ask that question, and for me, it wasn't a natural progression. I discovered I went to the same school as Mohammed Anwazi, Jihadi John, who was cutting people's heads off in the Caliphate, and I realised that when my father is a Syrian and Mohammed Anwazi was from a Kuwaiti background, and I thought, why did I join the military? This guy's joined the Islamic State. And then on a night out, I met a guy who was going out to fight against Islamic State with the Kurds. So I put the two and two together, and I thought it'd be a really interesting story to tell, and why so many international volunteers were going to Iraq and Syria to fight Islamic State, even though I had family there and I didn't want to fight. So that's really where I came up for the documentary. And Robin Hood Complex, the fight against Islamic State documentary, took about 2 years to produce, and that was really my transition into the film industry. What were you thinking the moment you saw the war strike between Azerbaijan and Armenia? Well, as a documentary filmmaker that specialises in conflict zones, a lot of people from my following were asking, am I going to go cover the war? And I didn't really know much about Armenia at the time, or Azerbaijan. And I was doing my research, and the war in 2016 lasted 4 days.
And I was thinking to myself, is it worth investing the time? By the time I get there, will the war be over? So about a week into the war, I then decided I could see it escalating, especially through the information war and social media. So I decided to bite the bullet, get out there and find out what was going on at grassroots level. And very quickly, I was in Stepanakert where the bombs were dropping and just experiencing what was going on, filmed to tell this story that we're going to do in a documentary. Mm-hmm. And did your experience as a commando play a role in understanding the root cause of the war? Well, I wouldn't say my former military career gave me understanding to the root cause of the war. What my previous experience gives me as an advantage in war is understanding war zones. I understand how to move around war zones, how to interact in dangerous conflicts and hostile environments, because that's what I've been doing for years on end. But the war which I saw between Azerbaijan and Armenia was a very new war in the sense that the drone warfare was very new. We've been using drones for years, but the way Azerbaijan used drones in this conflict was totally new and it's unprecedented. How the world were very silent about this war, but were very observant about what was going on there. Mm-hmm. Did you discover any similarities between the previous wars you covered and this one? So this war, it was very different to the previous wars I've been into, due to the drones. And not only that, it's been with the Armenians, because I filmed from the Armenians' perspectives, is the Armenians were they were fighting for their existence. I could sense that. They were very passionate about fighting. There's a massive amount of intergenerational trauma in Armenia from my experience, and I've seen it dating back to the genocide, and why so many people in this war were so passionate to stand and fight, because they felt, especially with the rhetoric that was coming out of Turkey and Azerbaijan, in the sense that if they didn't stand and fight, that potentially a nation could be wiped off the map. And I experienced that quite heavily with Armenian soldiers and what their passion to actually continue fighting. How much did you know about Armenians before going to Armenia and Artsakh? Not much. I don't think people in England don't really know much about Armenia. We don't know much about Azerbaijan. The countries that really aren't on our list of countries of interest as individuals is not really on a tourist destination for Brits. So yeah, I didn't really know much about Armenia. I know a lot more now from spending so much time there and reporting on the war. But yeah, this is what we're trying to do with the documentary. I want people. We're producing a feature documentary here, and we want people to watch this film, and afterwards, after the 80-90 minutes go, actually I know something about Armenia which I didn't know 80 minutes ago, 90 minutes ago. So that's what the aim of the feature film is just tell the story of the Armenian people. Mm-hmm. Talking about the story, what is the story behind your documentary? Or is there a story? Is it based on people, or is it simply a classic documentary covering a war and the country? Yeah, no, this documentary is going to be something totally different to what the Armenians have seen in previous documentaries. It's a story that's told by humans. It's not about my whole life. My adult life's been surrounded by war. I've been in and out of war zones my whole life, and the way I see war now isn't about bullets and bombs. It's about people, and it's about the human story within war, and that's what's more compelling, rather than actually just showing people shooting guns. That's you can watch that anywhere you want, but this story is going to be a humanization story and about how the war has affected so many people. And the way we look at Armenia and the way we've done this film is it's like a layer, an onion with loads of layers. You peel back one layer, there's another layer, and that layer could be the soldiers on the front line. Then the next layer is the family who are supporting that soldier. Then you've got the people in the country, the war effort that were tying camouflage nets by hand to send to the front line to protect them from the drones. And then you had the diaspora. So there's so much to the Armenian story that we're going to be covering and be touching on all these different entities. You must be overwhelmed with all the footage you came back with. Yeah, but we could all do with more. We want more. But we've got loads of footage. We're now moving into post-production currently now. So we're going to start editing the documentary, hopefully for a summer release. How do you describe the people in Artsakh and Armenia after the war, in terms of, let's say, their emotional state or simply the will to go on with the post-war situation? You witnessed that. Yeah, and in all the war zones I've been in,
it's a lot of people who don't understand war just think it's all doom and gloom, and there is a lot of negativity, but at the same time there's a lot of positivity in wars from people. What I saw in Artsakh and Armenia was the resilience of people wanting to get on with their life. In the fact is, I saw more people from the diaspora that were still mourning and angry than actually people in the country. And I think that's more because the diaspora, there was a lot of guilt. There's a lot of people who feel as though they don't know what was going on. They feel so far away from their homeland. Wherefore people actually on the ground just want to get on. And I saw it during the war. I saw it literally just after the war and now post-war. I only returned last week. And the vibe in the city and in Stepanakert is very different. People are wanting to get back to life, want to get on to get the economy moving. They want their children to go back to school. So I've seen it in 3 different stages, and it was quite positive for me to see how during the war people were so sad, angry, to then now where people they're hopeful for a good future. As a diasporan Armenian myself, during the 44 days, yeah, like you said, we were on the edge. But at the end of the war, we all felt fooled. You were there personally. What did you think about the outcome? Was it expected? Why did you feel fooled, though? Fooled for what? For what reason? Because throughout the 44 days, we thought we were winning the war. But I think, and a lot of Armenians felt that way, but I think in all conflicts, you're not going to have a government that's going to tell its people and its soldiers that it's losing the war, because their morale would drop. And I think the information war, which a lot of people I speak to don't really understand the information war, unless you're in the media industry or the comms industry, that the information war is just as important as the war on the battlefield. So, yeah, I totally understand why a government had to tell the people they were winning a war. And to be honest with you, the Armenians didn't lose the war. They just lost key battles in that war, which resulted in the peace agreement as such. But yeah, I can see why people did feel as though they were cheated because they thought they were winning the war. But at the same time, it was on a hairpin. It could have changed very quickly. Of course, the main issue and the main reason the Armenians lost the war was because of the technology of the drones. Without a doubt, the Turkish and Azerbaijan electronic warfare. I think, yeah, Armenia, who hasn't been arming itself for many years, weren't caught off guard, because that's just ignorance to say they were caught off guard. They knew this was going to happen, this war. They just haven't been supplying their military with the technology it needs to fight a modern day war. So I see why so many people feel that they were let down or failed by the government. But when it comes to misinformation, disinformation and propaganda, the government were doing what any government would do. Mm-hmm. We would rather know the truth in this case. But, yeah, but you've got to remember, if you've got soldiers on the front line and they're hearing stories that they're just losing every battle going, before you know it, you'd have soldiers from the droves just leaving their frontline positions and not standing and fighting. It's a tough call. It's a very tough call. And this is why leaders are put in positions to make these hard calls. Mm-hmm. What did you discover about Armenia, Emile, that fascinated you, stood out? I think the culture of Armenia is a beautiful culture. I think what I would take away from it is, just like I was saying earlier, about this intergenerational trauma from the genocide, is that I think as Armenian people, they're very emotional. And I think it's because there's been no real closure over the years from the genocide, that no one stood there and gone, yeah, we recognize the trauma as a nation that you've been through. I love Armenian people. They've been great. They've looked after me. And this documentary is going to be a brilliant tribute to the people of Armenia, hopefully. But I think Armenia has got a beautiful future. I don't think losing a war is the end. I don't see it as a failure or disgrace or anything else. I think Armenia's got a lot of potential to move forward from this. And a lot of work to do. Yeah, of course. Emile, how did you finance your documentary? So all my documentaries are self-funded, all through donations. I raised donations. So for this project, I set up a GoFundMe account to raise donations to fund the project. And so it's been through the support of the people that follow me. We're still short of money. We still need more money to finish the documentary to get it across the line. But yeah, it's been from the kindness of people that have just been generous in donating money for this project. Yes.
We've been following you on Instagram every day. Very interesting, and we can't wait to see the final product. My final question, Emile, would be, you were born in London and from a British mother and a Syrian father. Growing up, did you have any connection with the Syrian community, with your culture, going to church, clubs, school, etc.? Yeah, so my father's a Christian Syrian, and I don't believe in religion. I'm totally not religious at all. But yeah, no, I didn't grow up into the church clubs and such as that, which I know is a big thing amongst Armenians. They go to the summer camps and the games and stuff like that. So yeah, my culture has been very different to what Armenians are. But at the same time, there's a lot of similarities. And the documentary I was filming in Syria and Iraq was very important to me, and this is one of the main reasons I took on this documentary from the Armenian side. Is I saw a lot of disinformation about Syria in the recent war against Islamic State and the civil war. That I saw a lot of people weren't recognizing the minorities in Syria, the Christian population that were being forgotten about, and I could see potentially being repeated in Armenia, and that's one of the main driving forces for me, in the sense that I didn't want Turkey, who were quite instrumental in the war in Syria, to try to dominate the narrative and actually take advantage of the situation, especially because this war was fought during COVID times, which is make it even harder for everyone. Yes. Emile, thank you very much for this opportunity. We wish you continued success, and we can't wait to see your documentary. Thank you very much. Thank you.